Ողջույն բարեկամներ, այժմ գտնվում ենք Վաշինգտոնում Ջորջթաուն համալսարանի դիմաց, որտեղ զրուցելու ենք մի քանի հայ ազգի ուսանողների հետ, տեղեկանալով նրանց ծրագրերի և նպատակների մասին։ Նարեկն ու Ալեքսը սովորում են Վաշինգտոնի Ջորջթաուն համալսարանում, մեկը միջազգային քաղաքականություն, մյուսը արաբերեն և կառավարություն բաժիններում։ Ընդունվելով համալսարան, տղաները նկատել են, որ այնտեղ հայ ուսանողների միություն չկա, և որոշել են ձեռնամուխ լինել դրա ստեղծմանը։ Հենց այդ միության միջոցով էլ նրանք վերջերս Ջորջթաունի համալսարանի ուսանողներին պատմում էին հայոց ցեղասպանության մասին։ Նարեկի խոսքերով ԱՄՆ-ի բոլոր համալսարանների հայ ուսանողների միությունները միմյանց հետ կապ են պաշտպանում և որոշել էին, որ հայերի համար այսքան կարևոր հայոց ցեղասպանության հարցը միայն ապրիլին չէ, որ պետք է արձարծվի։ Դեղ մգա, ուր հավաքվեցանք և կազմակերպեցինք բզիկ ցույցը, որպեսի հայոց ցեղասպանության մասին սորվեցնենք հոսթերի աշակերտության և ոչ թե միայն աշակերտության, բայց նաև թասադուներուն և բոլոր Washington DC համայնքին։ Նպատակը այն էր, որ միայն մեր չանքը չգետրորացնենք ապրիլի ամսվա մեջ, բայց նաև բոլոր դարվա ընթացքին հայկական նյութերու հետ զբաղվինք, ոչ միայն ցեղասպանություն, այս անգամ ցեղասպանություն եղավ, բայց դարբեր նյութերու մասին։ Ալեքսը մեզ պատմեց անցորդների արձագանքի և հատկապես թուրք ուսանողների հակասական կարծիքների մասին։ Նրա խոսքերով ցեղասպանությունից ավելի քան 100 տարի է անցել, սակայն շատերը դեռևս չեն լսել ոչ ցեղասպանության, ոչ էլ առհասարակ հայերի մասին։ Այսի մեծ խնդիր մնա է, բայց կգարձեմ, ինչպես մենք երիտասարդները սպյուրքի մեջ մեր կորձն է ոչ հայերուն արտընցնենք և իրենց մենք մեր ազգի թադին, մեր ազգի պատմության մասին։ Շատեր հարցուցին հարցումներ, ինչպես ինչ է հայոց ցեղասպանությունը, երբ եղած է, ինչու Ամերիկայի Միացյալ Նահանգներու կառավարությունը չընդունի հայոց ցեղասպանությունը, ինչու թուրքական կառավարությունը չընդունի ցեղասպանությունը, և շատ գարցեվով իրենց փացադրեցինք, և նաև թուղթեր, թղթիկներ դվինք բզիկ վրան դեղեցություններով հայոց ցեղասպանության մասին։ Թուրք ուսանողներ շատ կա Ջորջթաունի մեջ, շատ գարկմը թուրքեր մեր հետը գաշխատին մեր հայկական գազմագերբության մեջ, դպրոցի մեջ, բայց շատ մը թուրքեր գրան, որ գործեն հերու մնալ, չեն ուզեր մեր հետը գապ կապել, և ցույցի ժամանակ մի քանի թուրքեր գային, որ մոտեցանք մենք իրենց և փորձեցինք թղթիկները տալ իրենց, դարձան մեզիսին, մենք թուրք ենք, չենք ուզեր ասանք թղթիկներ, և հերացան։ Այսինքն իրենց կառավարությամբ էս մերժում են հայոց ցեղասպանությունը։ Տղաները նաև հետևում են Հայաստանում երիտասարդների ծավալած գործունեությանը և աջակցություն հայտնում իրենց հասակակիցներին։ Մենք հոսթերը կփորձենք մեր հայ մշակույթը պահպանել և զանազան հայկական նյութեր հայկական նյութերու հետ զբաղվել և գրծազնիս չափ կփորձենք այդպեսի բաներ ընել, բայց նաև կհասկնանք, որ դարբեր է մեր հայրենակիցներուն համար, որ Հայաստանի մեջ կապրինք, և մենք իրենց կքաշալրենք, որ իրենք գրնան ազատ ձևով կամ իրենք փորձեն ազատ ձևով իրենց կարծիքները արդահայտել։ Ջորջթաուն համալսարանի այս ծառն է հանդիսանում այն անկյունը, որտեղ ուսանողները կարող են բարձրաձայնել իրենց հուզող խնդիրների մասին, և այստեղի հայ ուսանողների միությունը դեռ պատրաստվում է բազում անգամներ նշել հայերին հուզող հարցերը, հուսալով դրանց լուծում տալ։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ձեզ մաղթում ենք հաճելի օր, և մի մոռացեք, որ կարևոր նպատակների իրագործման համար երբեք էլ ուշ չէ։